Պատասխանատվության մասին հարցադրումներ են հնչում։ Այս իշխանությունը, ձեր իշխանությունը պատասխանատվություն կրում է կատարվածի համար, թե ոչ, ըստ ձեզ։ Ամեն ինչի համար է կրում իշխանությունը պատասխանատվություն։ Իսկ ո՞նց է դա զգացում այդ կրելը։ Դուք բոլորդ ապրում եք ստեղ մենք։ Գործնականում ո՞նց ենք տեսնում այդ պատասխանատվությունը։ Դուք ապրել եք, տեսել եք տարիներ առաջ ոնց է եղել ու հիմա ոնց է։ Ակնհայտ երևում է, որ տարբերություն կա։ Այդ պատասխանատվությունը։ Նայեք, եթե նայեք, նայեք, այսօր լուսավորեք, որ նայ մարդիկ էլ հասկանան այդ տարբերությունը։ Ես ձեզ շատ հարգում եմ, ձեր աշխատանքը շատ հարգում եմ։ Ժողովուրդ ջան, հիմա տեղը չի, ժամանակը չի։ Դուք նորմալ եք համարում ես։ Դե գիտեք, հիմա մտահոգիչ հարցադրումներ են հնչում, այս մարզի մարզպետն էլ դուք եք, ու նաև այդ հարցադրումներն ի դեպ ձեր քաղաքական առաջնորդն է բարձրացրել, ով պիտի կանխարգելեր։ Ժամանակի շուտ հրապարակումներ, մեկնաբանություններ պետք չի անել։ Կա քրեական գործ հարուցված եւ հանգամանքները կպարզվեն, ես այսօր էլ ասել եմ, կրկնում եմ, բոլոր մեղավորները պատասխանատվության ենթարկվեն։ Պարոն Գրիգորյանի հետ եւ վերջին անգամ երբ էիք Պարոն Գրիգորյանի հետ լավ հարաբերություն ունեմ, կարճ ժամանակահատվածում հասցրել ենք ընկերանանք եւ երեկ պիտի հանդիպեինք մենք։ Շնորհակալ եմ, էլ չեմ կարող։